Եվ որդվո, եւ օգվույն սրբո, ամեն։ Բարի երեկո, սիրելի հայ որդիկ, սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ։ Նախ կխնդրեմ, որ անմիջապես միանաք իմ ուղիղ եթերին եւ տարածեք, սփռեք, շեյրարեք այս ուղիղ եթերը, որովհետեւ այսօր ձեր արչև պետք է դնեմ այդ աննախադեպ սուտը, որը հնչել է Գարեգին B Ստահակի շուրթերից այսօր։ Խնդրում եմ միացեք, տարածեք, սփռեք եւ շեյրարեք այս ուղիղ եթերը։ Մեզ պետք է բազմահազար մարդիկ տեսնան։ Պիտի այս Ստահակի դիմակը պատռենք մինչև վերջ։ Դուք պետք է տեսնաք ինչքան է այս անձը, այս պիղծ արարածը ստոր։ Ես իրեն այսօր նույնիսկ մարդ չեմ կարող կոչել։ Խնդրում եմ տարածեք, սփռեք, շեյրարեք այս ուղիղ եթերը։ Ուրեմն նախ եւ առաջ այսօր մեր ազգային բանակի տոնն էր։ Անշուշտ սքացյալ մայրերը, սքացյալ ընտանիքները եւ ամբողջ ազգը սքացյալ, որ ի Հայաստան, ի Արցախ, ի Սփյուռս աշխարհում սքում են մեր բոլոր այս զոհերի համար, աղոթում են իրենց հոգիներու փրկության համար, աղոթում են մեր գերիների վերադարձի համար։ Խնդրում եմ տարածեք, սփռեք եւ շեյրարեք։ Եվ կարծես թե այսօրվա այցելությունը իշխանավորների երրաբլուր իր ճշմարիտ այսպես կոչված այս երևույթը կարող եմ ասել դիտարկվեց, որ մենք չունենք հոգևոր առաջնորդներ չունենք, որովհետև եթե իշխանությունը այսօր իրենց չի տանում, չի իրազեկում, նշանակում է, որ արհամարած ունի, թքած ունի, քանի որ դրանք հոգևորականներ չեն, դրանք ստահակների ողմակ են, հանցագործներ են, սքեմավոր սատանաները։ Եվ այսօր ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ Գարեգինի հաչոցը երաբլուրի մեջ, այնտեղ նա պղծեց բոլոր մեր արդար ազատամարտիկների սուրբ հիշատակը, իր մասնակցությամբ, իր ներկայությամբ, իր չարապար, չգիտեմ ում է նա աղոթում, նա աղոթք չգիտի նախ անել, երկրորդ հերթին աղոթքը ում համար է, Աստված ամբարտավաններին հակառակ է, այսօր ամբարտավանությունը տեսակ դուք բոլորը սիրելի ժողովուրդ, ցույց պետք է դնեմ հիմա, թե ինչ է նա խոսել։ Պետք է զինվեք համբերությամբ, այսօր երկար է լինելու մեր զրույցը, որովհետև այսօր իմ կոչը բոլոր մարտիկների հարազատներին է ուղղված։ Հիմնականում ուղղված է մեր բոլոր քաջերին, հայ քաջերին, ազատամարտիկներին է ուղղված, իրենց ընտանիքներին է ուղղված, նաև մեր հերոս տղաների, որոնք իրենց կյանքը չխնայեցին եւ զոհվեցին հանուն մեր արդարության, ազատության, երկրի արդարության, մեր երկրի ազատության, մեր անկախության, երկրի ազատ անկախության համար եւ յուրաքանչյուրիս համար, մեր ժողովրդի ապագայի համար։ Իրենք երկնքում են, Աստծո մոտ են։ Տեսեք, այս խոսքերը, որ խոսել է Գարեգինը, որտեղ լրագրողները այսօր բավական լավ աշխատանք տարան, ազդում են, իմ ելույթները ազդում են եւ սա արդեն երևում է այն բանից հետո, որ նրանք կարծես թե հետևելով իմ այդ բոլոր հարցադրումներին, նրանք սկսում են նեղել Գարեգինին։ Ապրեք դուք, շատ լավ եք անում։ Հիմա
կհանձնեմ մեկ ռոլիկը ձեր ուշադրության, ուրեմն ինչ պատասխան է տալիս Գարեգինը, ուրեմն հրամեցեք։ Ժամանակը չէ հիմա։ Ժամանակը չէ հիմա, թողեք դերքաստեմ աղոտ կր։ Վերջում թողեք գնաց մենք աղոտ կմեր անենք։ Հետո։ Դուք նորից շարունակում եք, չի կարելի այդպես, չէ։ Ձեր պարզ ասեցին վերջացին պատասխանելու է։ Թույլ տվեք մենք մեր աղոտ կհավարտենք։ Թույլ տվեք ես ապրումների մեջ լիարժեք կենտրոնանանք, մեր վիճակի մեջ լինենք, ձեր հարցերին կպատասխանենք, չենք խուսափելու ձեր հարցերից, չի կարելի։ Ահա սա մի կտոր, որ դրեցի ձեր առաջ, խնդրում եմ տարածեք, սփռեք, շերարեք այս ուղիղ եթերը, բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան։ Ուրեմն տեսեք, անշուշտ ես ուրախ եմ, որ լրագրողները արդեն նեղում են, բայց իհարկե քանի որ դրանք տարբեր մամուլներից են, որոնք աշխատում են ռոբասերժական բանդիտական ռեժիմի համար, վերակենդանացման այդ ռեժիմի, հա, դրանք մի տեսակ այն Գեբելսյան մեքենայի կարևորագույն դերակատարներն են, որ այդ քարոզչությունն են տանում հորի բարկերի վերադարձի։ Սակայն այսօր նրանք իրեն տալիս են հարցեր, ունեն հարցեր տալու, տեսեք ոնց է նախ խուսափում, պատասխանվում է, վերջում էլ կատաղած, հարցակվում է լրագրողների վրա։ Ուրեմն տեսեք, սա ցույց է տալիս, որ այս մարդը ցայտնոտի մեջ է, սա ակնհայտ է, որ ինքը այդքան է խառնված, այդքան է շփոթված, այդքան է անտեսված, արհամարված, ժողովրդի ազգի կողմից, եւ իշխանությունն էլ թքած ունի իր վրա, որ ինքը դա չի կարողանում իր մեջ պահել, նույնիսկ չի կարողանում դիվանագիտական, այսպես ասած, տեսքը, կերպարանքը այդ սադանան, հա, որ միշտ ընդունում է այդ իր կեղծ ժպիտը, որ կա, երեսները այդպես սարքում է, վա, կեղծ ապուշիկ, այսպես տեսքով հանդես է գալիս կամերաների առաջ, նույնիսկ դա չի կարող թաքցնել։ Ես այստեղ կարող եմ դիտողություն անել լրագրողներին, որ շատ իզուր, որ հենց ներողություն են խնդրում, նրանք ավելի պիտի վրա տային, նախ ինչ վիճակի մեջ նա պետք է լինի, ինչի պիտի կենտրոնանա, ես ձեզ պիտի ասեմ, նա նարկոման է նաև, նա թմրամոլ է Գարեգինը, երևի դոզան ընդունել է, ինչպես նաև հարբեցող է, խմել է, որտեղ ցուրտ է, երևի կոնյակ բան, լավ Հենեսի բան կոնյակներ է խմում ֆրանսիական։ Եվ երևի եկել է այս պահը, որ պետք է գնա այնտեղ դերասանություն անի, իբրև թե նրանք աղոթում են, հա։ Իրենց ձայնը չի ասնում երկինք, իրենք ով են, որ աղոթեն, ով են իրենք, թող ինքը ասի, ով են իրենք։ Ես չգիտեմ։ Դրանք խաչագողներ են։ Մենակ դա կարող եմ վկայել, որ այս մարդիկ եկեղեցին չեն կարող ներկայացնել։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուց դուրս են իրենք։ Իրենք բռնազավթիչներ են, օկուպանտներ են։ Եկեղեցին բռի մեջ պահելով, շահարկելով եկեղեցականի հանգամանքը եւ եկեղեցու անունը, դրանք փորձում են մարդկանց շփոթացնել, մարդկանց մեջ թույն եւ մաղ սրսկել, հա, եթե նա աղոթող է, նա պետք է խաղաղ դեմքով, սիրով, համերաշխությամբ, հա, հանդարտությամբ պատասխանի լրագրողների հարցերի, այլ ոչ թե հարցակվի շան նման իրենց, կատաղած շան նման, ոնց որ թոգից փախել է ինքը եւ հարցակվում է։ Դեր մեղմացրեց, կողքը տեսակով էր, նանարն է կողքը կանգնած, այդ Նաթան տխրահրճակ եպիսկոպոսը, որը այլանդակ հոմոսեքսուալիստ է,
Եվ իր հենարան ովքեր են, այդ մի քանի ստահակները, որ իր հետ գնացին այսօր, նույնիսկ չենք տեսնում Արշակին կողքը։ Իմիջիայլոց պիտի ասեմ, որ շատ լուրջ վատացել են հարաբերությունները Արշակի եւ իր։ Սա շատ ուրախալի է եւ ես այսօր նմանապես ուզում եմ ողջունել այս այսպես ասած քայլը Արշակ Սրբազանի, որ գուցե եւ Արշակ Սրբազանը արդեն սկսում է աստիճանաբար անդրադառնալ ինչ կարող է դուրս գալ վերջը։ Եթե նա շարունակի բռնել պոչը խորտակվող նավապետի այդ նավից պետք է խորտակվող նայից նա պետք է իջնի, որտեղ ինքը կործանման տանող նավ է, այդ նավապետն էլ խորտակվելու է եւ ով որ կմնա իր կողքին այս նավակի մեջ պետք է իր հետ միասին կործանվեն։ Սա ակնհայտ փաստ է։ Ժամանակի խնդիր է ընդամենը, սիրելի ժողովուրդ։ Ընդամենը սա ժամանակի խնդիր է։ Հետևաբար ես հիմա կմիացնեմ նաեւ մյուս այսպես ասած հոլովակը, որը որ վերաբերվում է ուրեմն նավասարդի հարցերին։ Ուրեմն Bentley նավասարդի մասին իր սրտերը պետք է ուրեմն հետևաբար պետք է իր սրտերը բերեմ, այսպես ասած ակտիվորեն խառնվում է քաղաքականությանը եւ դες քննադատում է ասեն ինչի նախկինում չէր արվում երբ որ երկիրը բազմաթիվ խնդիրներ կար ուներ եւ հիմա է անում ինչ կարող եք ասել այս քննադատությանը վերաբերյալ Երբեք երկիրը այսպես ծանր իրավիճակում չի Այժմիթիլ մանորոշ չենք երկիրը երբեք մանորոշ չենք Անորոշությունը բան անհանգստացնող այդպես չի այդպեսնող չի եւ այս կացության մեջ իր առաքելության մեջ խնդրում եմ ուշադիր լսեք աննախադեպ սուտ է հնչում խոսքը զգաստացնող իր խոսքը պատկամիկով դեր Շարունակում եք պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես չգիտի ցանկայի այս նույնական սրտավայրում որևէ քաղաքական հարցեր դառնալ, բայց զուտ քանի որ հարցը ինչեց, ասեմ որ մեր համոզումներում, մեր դիրքերում որևէ ինչ Վերաբար արդյոք եկեղեցին չի բռնում քաղաքական ուժերի մեկի կողմը եւ արդյոք իրեն չի դիրքավորում որպես Լսեք ուշադիր, խնդրում եմ, եւ տարածեք, սփռեք, շեր արեք այս ուղիղ եթերը։ Եկեղեցին առաջնորդվում է ազգային եւ պետական շահերից։ Եվ եկեղեցու դիրքորոշումը, եթե համահունչ է այս կամ խմբակի քաղաքական ուժի հայացքներին, դա չպետք է մեկնաբանվի որպես կողմնակցություն եկեղեցու այս կամ այն քաղաքական կուսակցություն։ Եկեղեցին վեր քաղաքական Լսեք, աննախադեպ ստերը իրարամերժ։ Ձեր հայտարարությունից հետո դուք ինչ հետևություններ արեցիք, երբ տասնյակ հազարավոր քաղաքացիներ դուրս չեկան ձեր կոչից հետո փողոց եւ չպահանջեցին երկրի իշխանության հրաժարականը։ Մենք որևէ կերպով հորդոր եւ կոչ չենք։ Տեսեք, նորից ստում է։ Եվ Բացահայտ սուտ։ համապատասխան գործողություններ իրականացնել։ Մենք հորդորենք ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մեր հիմնավորումները ներգրավված են, մեր հիմնավորումները արկայ են մեր խոսքի տեքստում։ Այնուամենայնիվ դուք Նիկոլ Փաշինյանի հետ ինչ հարաբերություններ ունեք, մենք տեսնում ենք, որ վերջին ժամանակաշրջանում այսպիսի միջոցառումներին առանձին ներկայանում։ Մենք այսօր եղել են
Այո, առավոտյան։ Մենք տեղեկացված չենք եղել իշխանության ղեկավարների այսի մասին, բայց կարծում եմ ներկա կացության մեջ ներկա իրավիճակում այս տարբերակը պատշաճ մնացում։ Նշանակում որ նախինում երբեք երկիրն այսքան վատ վիճակում չի եղել, բայց նախինում տեսել ենք նաև, որ եկեղեցին հին ժամանակներում ստանցն է առել երկրի ղեկավարման այդ պաշտոնը։ Արդյոք սա այդ ժամանակը չէ։ Եկեղեցին քաղաքական առաջնորդության դերակատարություն ստանձնել է այն ժամանակներում, երբ չենք ունեցել պետականություն։ Այսօր գոհություն Աստուծո, այլ եկեղեցու դարավոր պայքարի արդյունքում մենք ունենք հայոց պետականություն։ Եվ եկեղեցին ամբողջապես իր ջանքերը ներդնելու է այդ պետականության զորացման, այդ պետականության ամբողջության, այդ պետականության ամրացման իրականություն։ Վերաբար այսպեսի մի հարց նախկինում մենք տեսել ենք նախկինում որ քննադատում էին իշխանությունները ընտրություններ կեղծելու արտի մեկի դեպքեր եւ այլն այսպիսի բազմաթիվ դեպքեր, բայց մենք չէինք լսում որ եկեղեցին քննադատեր իշխանություններին հրապարակավ որ օրինակ ինչու են ընտրություններ կեղծվում կամ արտի մեկի տեղի ունեցածի հետ կապված ինչ կարող եք ասել այս քննադատությանը։ Եկեղեցին ինքն է որոշում թե ինչպիսի բարականերում, ինչպիսի իրավիճակներում իր Լսեք ուշադիր, լսեք այս սահակի պատասխանները, խնդրում եմ։ եկեղեցին նման Եվ տարածեք, սպրեք շեր արեք այսօր եթերը։ եւ Այս աննախադեպ սուտը մենք բացելու ենք մինչև վերջ, վերլուծելով։ Ամեն մի խոսքը։ անդրադարձներ ունենալ եւ խոսք հնչեցին։ Հատված դեպքով իրավիճակում եկեղեցին հաշվի առնելով որ երկար տարիներ եկեղեցու այլ հոգեվորականների կապում են ինչ-որ օրենսով գործվածների նյութական արժեքների եւ եկեղեցին հիմնավոր չէ տեսնում։ Գիտեք, յուրաքանչյուր անձի կարելի է մեղադրանքներ կրացնել։ Պետք է այդ մեղադրանքները հաստատել։ Եվ այն ժամանակ կարելի է խոսել եւ քննադատել եւ պատասխանատվության կրել։ Ընդհանուր նաև եկեղեցու երևույթներ, այո, իմ կողքին կանգնած է Նավասար Սրբազանը։ Նավասար Սրբազանը ստացել է նվեր, ինչ-որ ավտոմեքենա, Bentley ավտոմեքենա։ Եվ այդ Bentley ավտոմեքենա ինքը նվիրել է գումար հետագային ինքը օտարել է, վաճառել է, նվիրել է կարիքավորներ։ Տեսեք։ Եվ շահարկել նման երևույթները չեմ կարծում որ ճիշտ է։ Ինչու չեք խոսում այն մասին, ինչու չի խոսվում, անդրադարձ չի կատարվում այն մասին, որ եկեղեցականները այսօր կարիքավորի աստիճանում իրենց առաքելությունն են իրականացնում անտվտուջքեր։ Ծանոթացեք մեր եկեղեցականների Ահա այսքանը։ Սիրելի ժողովուրդ, չարաշահելով ձեր համբերությունը ես մի քիչ որոշեցի ավելի կարճ հակիրճ ձեզ ուշադրությանը հանձնեմ այդ աղմկահարույց ստերը աննախադեպ ստերը որ հնչում են այսօր հրապարակավ հա մեր ժողովրդի մեր ազգի ամբողջ արչև այս սուրբ հիշատակը պղծելով ազատամարտիկների զոհված այդ հերոսների ինքը այդ երաբլուրի մեջ խոսում է ստեր եւ չի կարմրում այդ մարդը հիմա հերթով ուրեմն նախ եւ առաջ լրագրողները պետք է ես իրենց կուզեմ հուշել մյուս անգամ երբ որ իրեն կշրջապատեն եւ կուզենան իրեն հարցեր ուղղել թող ճիշտ ընդգծեն ուրեմն նա ով է որ խոսա եկեղեցու անունից ուրեմն ես չվրիպեցի լսեք ուշադիր ով է նա գարեգին ով է
որ խոսա 2000 տարվա եկեղեցու անունից, այսինքն որևէ կաթողիկոս իրավունք չունի խոսա եկեղեցու անունից, քանի որ եկեղեցին ըստ կանոնադրության առաքյալների պետք է ժողովով կառավարվի, այսինքն եպիսկոպոսատ ժողովը միայն կարող է գումարվել եւ ունենա ինչ որ մի հարցի շուրջ դիրքորոշում, հա? Այսինքն եթե լուրջ նման հարցերի մասին ինչ որ այսպես կարևոր հարցերն են արծարծում, նույնիսկ ազգային եկեղեցական ժողովը պետք է գումարվի, որպիսի այդ ժողովի որոշումը լինի եկեղեցու համար դիրքորոշում։ Որևէ մեկ անհատ իրավունք չունի եկեղեցու անունից ես երբեք չեմ հանդես գալիս եւ որևէ մեկը իրավունք չունի եկեղեցու անունից հանդես գա։ Ամեն մարդ կարող է հոգեվորական հանդես գալ իր անձի, այսինքն իր անձի անունից միայն կարող է ինքը որպես գարեգին ներսիսյան խոսել, չնույնացնելով եւ չասելով որ դա եկեղեցին է, եկեղեցին ուր ինքը ուր 2000 տարվա եկեղեցին միստահակի պատճառով չպիտի թաթախված լինի իր մեղքերի իր ոչռագործությունների մեջ։ Սա կարծում եմ որ շատ ակնհայտ է, հա, այդ փաստը։ Երկրորդը խոսքը գնաց լրագրողները շատ քիչ խոսեցին այն մասին, որ մեր նորագույն երրորդ հանրապետության պատմության ընթացքում մասնավորապես վերջին 20 տարիների ժամանակ տեղի են ունեցել աննախադեպ ողբերգական իրադարձություններ, մասնավորապես ես կուզեմ հիշատակել, որոնք սկսվել են իր ընտրության օրվանից հոկտեմբերի 27, հա, որը աննախադեպ է, որ ազգային խորհրդարանում սպան տեղի ունենա եւ կաթողիկոսական ընտրությունները նա չկասեցրեց։ Ես կխոսեմ այս մասին նաեւ, որ ինչքան մախինացիաներ նա արեց, իմանալով որ սպանվել են այնտեղ մարդիկ, ինքը լրացրեց։ Թույլ չտվեց սա հրապարակավ այս խոսքը այդ ժողովի մասնակիցներին, ազգային եկեղեցական ժողովի մասնակիցներին իրազեկեն, հնչեցվի, որպեսզի դրանք անշուշտ պետք է դադարեցնեին ընտրությունը, մինչև որ ուրեմն այս օրերը եւ այլն ավարտվել, նոր պետք է շարունակությունը լիներ։ Եվ բնականաբար եթե դա այդպես լիներ, կլիներ արդյունքը լրիվ այլ, այսինքն ներծես arczepiskopos Պոզապալյանը պետք է ընտրվեր որպես 132-րդ կաթողիկոս եւ դա ակնհայտ փաստ է։ Նա անմիջապես խոսեց այս մասին եւ այն ժամանակ երբ որ արդեն հրճակվեց ապօրինաբար որպես 132-րդ կաթողիկոս, այդ սուտ լուրը, որը ուզեց այդպես, հա, ասես թերևս իմ կողմից միջամտություն եղավ եւ մի քանի վայրկյան անց սկսեց աղոթել հանգուցյալ արդեն Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի եւ մյուս հանգուցյալ բարձրաստիճան պաշտոնյաների համար։ Ուրեմն նա շատ լավ իրազեկված է, նա շատ հանգիստ է ընդունել այդ իր դեմքի արտահայտությունը վկայում է այն մասին, որ նա արդեն իսկ տեղյակ էր այս բանի։ Ուրեմն այստեղ երկու վարկած կա, կամ ինքն այդ կազմակերպիչների մեջ նա էր, նաև, որ շատ հանգիստ է եւ հոգեբանորեն ինքը չկարողացավ, հա, արտահայտել ուրիշ բան, որտեղ դերասանություն չի կարող անել կատարյալ ձևով։ Երկրորդ վարկածը կա, որ նա արդեն իմացել է դրանից առաջ, այսինքն որը որ այդ վարկածն են մեզ ասում որպես փաստ, հա, իսկ ես չեմ բացառում այդ վարկածը, որ սկզբից ես հնչեցեցի, որ նա մասնակից է, իր մատն է խառը այնտեղ, ինքը մտածում էր սպանելով Վազգեն Սարգսյանին, ինքը $20 միլիոն խուսափելու է։ Սա չի բացառվում, որ նա կապված է այս հանցագործների հետ, իրան էլ ձեռ տալիս, այսինքն իր շահերին ելնելով էր դա։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ վարկածին, որը պաշտոնապես արդեն այդ մասին բոլորը խոսում են, ֆիլմեր կան նկարած եւ փաստված բոլորը, որ նա արդեն իսկ այս
տեղեկացված էր եւ սովորական նորություն չէ, որպես սովորական ուղակի բան է հայտնում, հա, ինչ որ մի հասարակ մի բան։ Երկրում ողբերգություն է, սպանդ է, ազգային ժողովի մեջ սենց դեպք է տեղի ունենում, գլխատված է իշխանությունը, ինքը հանգիստ ասում է տխուր լուր ունեմ հայտնելու։ Ահա։ Ուրեմն ակնհայտ սուտը եւ մարտի 1-ի ողբերգությունը, հա, եւ շատ լավ պետք է հիշատակեմ այստեղ, նորից պետք է հիշատակեմ, որ Հայաստանի Հանրապետության հիմնադիր Վսեմաշուկ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը դրան վռնդեց իր տնից, չթողեց ինքը նույնիսկ անցնի շեմը, տան շեմը։ Այսինքն իրեն արհամարեց եւ ուղարկեց։ Ինչի համար արեց նա։ Որովհետև նա շատ լավ գիտեր, որ Գարեգինը եկել է ավելին խառնելու, ավելի այդ բոզբաշ էփելու, այսինքն իմանալով իրեն շատ լավ։ Երկրի հիմնադիր նախագահը նույնիսկ չթողեց, որ ինքը մտնի իր տունը։ Սա արդեն չափանիշ է, ամեն ինչի, դրանով այս արարքով, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը դիվանագետ մարդ է, մեծագույն քաղաքական գործիչ է, եւ եթե նա նման արարքը գործում է, նշանակում է այս բոլորը ունի իր հստակ պատասխանը, հա, իր վերաբերմունքը ունի։ Նա երբեք չեր անի ինչ որ էմոցիոնալ մարդ չի նա այդպես, հա։ Նա չափազանց ավելի կիրթ մտավորական մարդ է, որ անի ինչ որ մի այդպես մի վերաբերմունք ցուցաբերի կամ նման արարք գործի։ Ուրեմն եթե դա գործվել է, սա հենց արտացոլումն է իր կեցվածքի, իր դիրքորոշումի այդ հարցում, որ նա մերժում է այդ անձին, իբրև կաթողիկոս։ Սա կարծում եմ հստակեցման կարիք չկա այստեղ, ուրիշ մանրամասնությունների մասին չեն կարող մտնալ։ Եվ հերթական ստերը, ուրեմն մենք գիտենք Գյումրիում, հա, երբ որ սպանվեց այդ ընտանիք, Ավետիսյաններ կարծեմ, եթե ես չեմ սխալվում։ Երբ որ Վահե Ավետյանի մահը եղավ, հա, այդ ստահակ Նեմեց Ռուբոյի ճաշարաններից մեկնում եք, որ աննախադեպ ջարդեր եւ արդյունքում մահացավ Վահե Ավետյանը։ Այս էլեկտրիկ Երևանը եղավ, այսինքն շարունակ զինյալ ապստամբություն եղավ, հաց բերող եղավ եւ ինքն աննախադեպ սուտ է հնչում, ուրեմն նա այդ ժամանակ չի խառնվում, այդ ժամանակ ինքը իր պատասխանը ինչն է, որ դա չի գտնում, չէր, եկեղեցի է այստեղ խառնում, իրենք այդ ժամանակ գտնում են, որ ամեն ինչ նորմալ է, սենց էլ պիտի լինի, պիտի սպանություններ լինեն, հա, քաղաքական, ազգային խորհրդարանը պետք է գլխատվի, հետո ժողովրդին պետք է գնդակոծեն, սպանեն, բանտերը պիտի լցնեն, հարյուրավոր քաղբանտարկյալներ, հաշվանդամներ պիտի լինեն, մարդկանց պետք է ունեզերգեն, բիզնեսները կործանեն, ուղարկեն նորից օտար ափեր, հա, ես աղմկահարույց բաներ եմ ասում, այդ բանում կոնդում այս խայտարակությունը, բանի հետո այդ սահմանադրական այս փոփոխությունների հանրաքվեից հետո այս դեպքերը, այսինքն այս բոլոր բաների ժամանակ իրենք երգում էին եւ թելում էին Սերժի, Ռոբերտ Քոչարյանի այս ավազակների երգը եւ թելում էին։ Իսկ հիմա ասում ամենավատ բանը ինչի նկատի ունի, որ 5000 եւ ավելի զոհեր ունեցանք մենք այս պատերազմի մեջ, որ մենք ունեցանք այսօրվա ողբերգական վիճակը, որի հենց հիմնական մեղավորները ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, Քավլիցի, այլ այդ ստահակները, որոնք երգիրը ծախեցին եւ կերան, Ռոբերտն ու Սերժը, հա? Եվ այսօրվա իշխանությունը մեղադրել դրա մեջ նշանակում է ոչ թե անհեռատեսություն կամ միամտություն, ստահակություն է իր կողմից։ Նա շատ լավ գիտի։ Ուրեմն տեսեք, հերթական բացահայտ սուտ, որ իր շուրթերից հնչում է։
որ իր շրթերից հնչեց այսօր դուք լսեցիք ուրեմն այդ բոլոր դեպքերը 20 տարի տառապել է ժողովուրդը թշվար է ապրել իր մարդկային իրավունքները ամեն քայլափոխին ոտնահարվել է ուրեմն եկեղեցին եւ ինքը ինչպես որ եկեղեցու անունից է խոսում շահագործում է եւ շահարկում է այսինքն գետնով է տալիս հեղինակազրկում է եկեղեցու անունը հա բղծում է ուրեմն դա նորմալ էր ամեն ինչ լավ էր օքեյ հիմա եղավ երկրում մի sense վիճակ, որ ինքը պետք է հաճար, ինքը պետք է պահանջեր։ Եվ տեսակ համոզվեցիք, ասում են նույնն է, այսինքն նա ուժի մեջ է թողնում իր պահանջը հրաժարումի եւ այդ կոնտեքստի հետ նմանապես բացահայտ ստում է, որովհետեւ Արշակը պահանջեց հրաժարականը իր թելադրանքով, ինա է ստիպել իրեն։ Նանարը ասեց ահաբեկի չէ, նանարը ոչ մենակ ահաբեկի չէ, ասեց ցանկացած գործողություն, այդ նույնը եւ Արշակն էր գրել իր թերթում։ Ցանկացած եղանակով պետք է այս փոփոխությանը գանք հասնենք։ Միքայել Աջապահյանն ինչեր խոսեց ինքը ասեց, որ ինքը հոգեկան հիվանդ է վարչապետի մասին, հա, հայոց վարչապետի մասին ինքը խոսում է որպես նա հոգեկան հիվանդ է եւ դրան պետք է անմիջապես այդ պաշտոնից հեռացնենք ամեն եղանակով նմանապես այդ քաղանան Տեր Հովանեսը հա դա դիվանքի վանահայրը որ եկավ հասավ այդ ցույցի տեղը այսինքն նա սուտ է խոսում բացայտ հայ կոմիտասը այդ ստահակը նիսի մեջ ինչ է խոսեց որ 5 միլիարդ դոլարի դիմաց վաճառել է Հայաստան Արցախը Փաշինյանը այդ սա ինքն է կազմակերպողը ինքն է այդ մարդկանց լեզվով խոսում իրենց բերանով ձեզ լարագրողներ սիրելիներ ձեզ դրելա հիմարի տեղ ձեզ ինչ պատասխան է տալիս դուք պետք է լեզուն կտրեիք իրան մկրատ պիտի ունենայիք այդ ժամանակ պետք է երբ որ ինքը խոսած պետք է մտնեիք իր բերանը լեզուն կտրեիք իր ստի համար ինչպես ինքը չէ գնաց տարավ կլինիկաներ Գարեգին Արաչին Սարգսյանի լեզուն կտրել տվեց ինքը արեց ինքը այդ մարդուն սպաննեց հա հերթական սուտ ասում ամեն ինչ կարելի է մարդկանց մեղադրել բոլորը փաստված է սաղ փաստերն մենք ունենք ինչ որ ասել եմ եթե դա լիներ ոչ փաստված կամ որևէ բան չհամապատասխաներ իրականությանը ձեզ իրան լրագրողները հարց են տալիս ինչի՞ չես ասում որ մենք դատի պիտի տանք Տեր Սահակ սուտ է խոսում, Տեր Սահակ Խաղանան զրպարտում է մեզ եւ այլն մի քանի դատ կարային իմ դեմ բացեին ես իրանց խնդրում եմ ասում եմ ինձ դատի տվեք իրենք դատի չեն տալիս համառորեն քանի անգամ դիմել եմ այդ Տեր Վահրամիկին այդ ամենայն հայոց թութակին որ ստերով ուրեմն անընդհատ այսպես ասած բան է անում Գարեգինին արդարացնում է իր Պերճախոս այդ ստերով, հա? Ուրեմն այս մարդի գիշեր ցերեկ սատանայությունների մեջ են։ Տեսեք հիմա ինչ է խոսում, ինչ որ վերաբերում է Բենթլի նավասարդի մասին։ Այստեղ էլ սուտ է։ Եվ ես այս կոնտեքստում պահանջում եմ իրավապահ մարմիններին իրազեկելով մտնել նավասարդի մոտ, ում է վաճառել, թող ներկայացնի թուղթը ինչ գումարով է վաճառել Բենթլին եւ կոնկրետ հասցեները թող ասի ում ինչքան օգնություն ասել աղքատներին օգնել է հա թող ասի ում ինչքան փող է բաժանել գնանք ստուգենք հատ լրագրողները թող ստուգեն սիրելի ժողովուրդ ես խոստանում եմ որ բարերար եմ գտնելու ձեզ մեծ գումար է տալու այդ բարերարը եթե դուք այս գործը բացեք թող հատ ասեն ով ստացել է իրանից փող որտեղ սա բացարձակ սուտ է Թամարա Դադոյանին է $20,000 տվել դա է հաշվում որ բարեգործությունն է արել հա այդ պորնիկին է տվել որ բերանը փագի քանի որ շանտաժ է անում իրեն կամ Հովանես Սարգսակ Ներսիսյանին է տվել որը նմանապես իրեն կրուչոկի վրա է պահում որտեղ միասեռականություն է արել հետը կենակցել է սա է Ինչ նվերի մասին է խոսքը գնում խոսում եմ որ ժողովրդին հեքիաթ է պատմում տեսեք ինչ է ասում է աղքատության մեջ են ապրում հոգևորականներ այո մասամբ ճիշտ է դա ովքեր իր կողմից անտեսված լքված գյուղերում շրջաններում այն հոգևորականները որոնք սուս են մնում
այսինքն չեն ընդվզում, չեն ըմբոստանում իր դեմ, նրանք աղքատ են ապրում, խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք, բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան։ Ուրեմն այդ հոգևորականները, ովքեր որ ապրում են համեստ կամ աղքատ, նրանք իր կամակատարները չեն, իրեն հլունհանձան չեն ծառայում։ Նրանց դեռ որ հանդուրժում է, որտեղ նրանք այնպիսի եկեղեցիներում են ծառայում, ուր իրա հավաքագրած շրջանակները իր գործակատարները չեն գնալու այդ գյուղերը, այդ տեղերում աղքատ հա ծառայեն։ Եվ այնտեղ իհարկե եկեղեցին պետք է իրենց աշխատավարձ նշանակեր եւ իրենց կարիքը պետք է հոգար։ Այսինքն նա խոսում է ինչ որ աղքատ հոգևորականների մասին 26 միլիոն ամերիկյան դոլար, որ Բագրատիկը, հա, այդ Տավուշի առաջնորդը, եպիսկոպոս Բագրատ Գալստանյանը, որ Պարքև arczepiskopos Մարտիրոսյանին Ամերիկա մինչև զանգեց եւ ասեց ինձ է սրբազան բաժին այդ փողից հանի։ Խնդրեմ, ձեզ փաստեր եմ հնչեցնում, փաստեր 26 միլիոն դոլարով։ Գիտեք, ոչ մենակ ազգի համար ինչքան կարելի է գործեր անեն, որ ազգի սոցիալական վիճակը բարելավի, եւ ոչ մի հոգեվորական նմանապես չպիտի, որ ծառայում է գյուղերում անոթի մնար։ Բոլորը պետք է իրենց աշխատավարձը նորմալ լիներ, որ դրանք ունենային նորմալ կեցություն։ Ուրեմն թշվառության մեջ մեղադրվում է նորից գարեգինը։ Ինչի լակոտները, ինչի Տեր Վահրամիկը, հա, այդ ամենայն հայոց թութակը, այդ կեղտոտ աշխատանքի համար, իր ստերի համար լավ դրա դիմաց վարձատրվում, այդ նանարը, որ տեսա կողքը Նաթան եպիսկոպոսը, այդ փչացածը, դրանք բոլորը վարձատրվում են, դրանք բոլորը ստանում են փող։ Իրենց ֆիրմաները գնացեք այդ ավտոները, նայեցեք, տեսեք ինչ ցոփ ու շվայտ կյանքով ապրում են այս մարդիկ, ով է աղքատ։ Ում մասին է նա խոսում։ Գյուղում քաղանաների, սարգսակների կամ բանկի մեջ անտեսված այն հոգևորականների, այո կան այնտեղ էլ մայրաթորի մեջ, անտեսված են։ Դրանք վատ են ապրում։ Բայց դրանք նախ բանական են եւ դրանք ուխտ են արել աղքատության։ Ուրեմն նրանք արդեն իսկ տրտնջալու իրավունք չունեն։ Դրա մեջ կարող է դժգոհ լինել ամուսնացյալ հոգևորականը, սարկավակը եւ քաղանան, որոնք ունեն ընտանիքներ եւ պետք է հոգան իրենց ընտանիքի կարիքները, զավակներ եւ այլն։ Վանքի պարագայում, երբ որ սնունդը այնտեղ է ապահոված, ոչ մի կոմունալ չեն վճարում, հա, տաքություն ունեն, գիշեր-ցերեկ, լույս, ամեն բան կա, պայմանները կան, ջուր։ Դուք չունեք տաք ջուր, դուք չունեք ջեռուցում, այսինքն դուք պետք է սա ստեղծեք։ Իրանք ամենը ունեն։ Գնացեք ստուգեք, նայեք։ Ինչ պայմաններում են նրանք ապրում։ Զգեստները եւ այլն, ինչին է իրենց պետք թանկ կոստյումներ պետք է իրենք հագնեն, ֆիրմա, հա, ֆիրմա կոշիկներ պետք է հագնեն։ Այսինքն կուսակրոնը չպիտի արդեն իսկ դրան բան անի։ Ձգտի։ Ամուսնացյալների մասին եթե խոսքը գնում է, այո, թշվառ ապրողներ կան իր երեսից։ Երբ որ խոսվեց գործնեության մասին, ինչ գործնեություն են նրանք անում, շատ ներողություն, կուզեմ իմանալ այդ գործնեությունը։ Արդյունքը ուր է աղանդների օրեցօր ահագնացող այս ուղակի մենք կանգնած ենք աննախադեպ իրավիճակի առաջ, երբ որ մեր ազգի կարծես արդեն կեսը, իսկ գուցե կեսից ավելի արդեն աղանդների մեջ է։ Եվ գնալով ոչ թե նվազելու է, այլ եթե շարունակվեց այս աննախադեպ անփարունակ վիճակը եկեղեցում, նրանք ավելի կբարգավաճեն եւ կշատանան։ Ուրեմն իր ստերը հաթաթ ենք բռնում։ Հաթաթ ենք բռնում։ Խոսել է ծայրից ծայր սուտ։ Ծայրից ծայր, ոչ մի բան իր խոսքելուց ճշմարիտ չէր։ Ոչ մի բան։ Եկեղեցին երբևիցե քաղաքական գործընթացներին չպիտի որևէ քաղաքական գործընթացին պետք է ներթափանցի։ Արդարությանը հետամուտ է եկեղեցականը։ Եկեղեցին ընդհանրապես գործ չունի։ Ես բացատրում եմ։ Եկեղեցին խառնելու դրա մեջ նշանակում է ինքը խառնում է 2000 տարվա կաթողիկոսների այդ ժամանակներին, հա, որ ամեն մեկը իր պատմական բան ուներ։ Բայց
Եթե պետականություն չենք ունեցել եւ եկեղեցին դերակատարություն ունեցել է պետական հարցերի մեջ, սա լրիվ այլ վիճակ է, բայց երբ որ եղել է պետականություն, թագավորություններ են եղել, եկեղեցին իր հոգեվոր խնդիրներով է զբաղվել։ Եկեղեցին չի զբաղվել աշխարհիկ հարցերով, ստահակներով 18+1, հա, Վազգեն Մանուկյանի պես, սրիկայով չի զբաղվել։ Հաջորդը ձեզ ասեմ, ինքը խոսում է այն մասին, որ այս եկեղեցու դիրքորոշումը, հա, որ եկեղեցին պետք է որոշի, որ ժամանակ արձագանքի, այսինքն երբ խոսա, երբ չխոսա։ Այն ժամանակ լավ էր երկրում, բարվոք էր, իսկ հիմա սարսափելի վիճակ։ Ինչի՞։ Որտեվ Նիկոլ Փաշինյանը արդեն այս ստահակների համար վտանգ է ներկայացնում, ինքը ընդունում է կամաց անցկացնում է խորհրդարանում այն օրենքներ, որ պետք է իրենց գույքը, կահույքը, նրանք պետք է հաշվետվություն տան, պետք է հետաքրքրվեն իրենց այս ձեռքբերումները ինչ ճանապարհով է եղել, հա, եւ կամաց կարողա զրկվեն ինչ որ բաներից։ Օֆշորային գործեր չեն կարող անել, չեն կարողանում գողանալ տոտալ, հա, չկա այդ թալանը բան, այսպես կաշառակերությունը բան շարունակվում է տեղ-տեղ, որը չեն կարողանում փոխել, բռնել եւ այլն, բայց տոտալ մակարդակի պետական հիմքերի վրա, ինչպես որ Ռոբերտ եւ մասնավորապես Սերժ Սարգսյանը դրել էր, դա օրենքն էր պետական։ Այդ խուլիգանությունը դա տեղի չի ունեցել, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ տարածեք, սփռեք, շերարեք այս ուղիղ եթերը։ Եվ այս բոլորը, ինչ որ այսօր իր կողմից խոսվեց, նաև այն մասին, որ ինքը ճիշտ է նկատում, որ իշխանությունը առանձին է գնացել, այսինքն իրեն շան տեղ չի դրել, հետո ինքը վերակացել ամբողջ գտալի պես, անկոչ հյուրի պես հայտնվել է այնտեղ Եռաբլուրում։ Ում էր իր պետք այդ Եռաբլուրի այցը։ Ինքը այս զինվորների արյունը մահը իր, այսպես ասած, խղճի վրա թող մնա։ Իր մատն է խառը։ Ինքն է ստորագրել այդ տարածքները 2004 թվականին վերադարձի մասին։ Ինքն է Ռոբերտ Սերժ խաղացրել 20 տարի, որ թալանել են բանակը իր իմացությամբ իր հետ էլ այս բոլոր կոռուպցիոն սխեմաները արել են եկեղեցու խողովակով լվացել են այդ փողերը։ Այսինքն մենք հստակ մեղադրում ենք ազգային անվտանգության ծառայությունը եւ բոլոր պատկան մարմինները, նրանք պետք է մտնան եւ պետք է քանդեն այդ սատանայի տունը։ Պետք է տեսնան, որ այս մարդը ստախոս, գող, փալանչի, ավազակ ավանտուրիստ է։ Ով է նա։ Եկեղեցու անունուց ինչ իրավունք ունի նա խոսել։ Ինչի է նա պղծում եկեղեցու անունը։ Այդ սրբապիղծ, այդ սուրբ հոգու դեմ հայհոյող ստահակը։ Այդ մարդասպանը։ Ես իրեն բազմաթիվ հանցագործությունների մեջ մեղադրում եմ եւ փաստված։ Քանի որ ես չունեմ լծակներ, ես պետական աշխատող չեմ, պատկան մարմինների մեջ ինչ որ բան չունեմ, լիազորություններ չունեմ, ես չեմ կարող գնալ ստուգում անցկացնել։ Հա, եթե ես այդ մանդատ ունենամ լիազորությունները, ես վաղը կմտնեմ մայրաթորք ստուգումը կանեմ։ Խնդրեմ, ինձ տվեք այդ մանդատը, ես եմ գնալու ստուգումներն անեմ այնտեղ։ Ինձ տվեք, զինվորականներ տվեք, կողքս։ Թիկնազոր։ Այդ մանդատը տվեք, ես գնամ ստուգումներն անեմ այնտեղ։ Թալանել են, ամբողջը թալանված է։ Հաշվապահությունից սկսած պետք է անել, մտնել այնտեղ։ Բայց քանի որ իր բերանից այսօր թռավ այդ Նավասարդի, 3 եմ ընդամենը խոսել այդ Նավասարդի, թե 3 չառաջորն են Նավասարդի պատմությունը, ուրեմն ինքը արդեն բան է, ասում է, հեքիաթ է պատմում գունավոր, որ բաժանել է, կուզեմ իմանալ հատիկ հասցեները, անուն ազգանունով, հեռախոսը համարով այստեղից զանգ եմ տալու այս մարդկանց ճշտեմ, խնդրում եմ արձագանքեք, Նավասարդ arczepiskopos Կճոյան, Արարատյան հայրապետական թեմի փոխանորդը, առաջնորդական փոխանորդը, ում է փող տվել, նվեր, այդ Բենտլին, որ վաճառել է, նախ ում է վաճառել այդ Բենտլին, խնդրեմ, չեմ կապ հաստատեք ինձ հետ, կուզեմ իմանալ նաև ով է իրեն նվիրել, ով է այսպես նվերներ անում Երևանում, կուզեմ ես էլ այդ Բենտլի ունենամ,
Թող ինձ էլ այդ Bentley-ն նվիրեն։ Ես էլ սա վաճառեմ սա մինչև վերջի լուման տամ ժողովրդին։ Ինչ ստեր է դա փչում, ինչ ստեր է խոսում, ինչի մասին է խոսք, օֆշորային սկանդալի մեջ մեղադրյալ այդ գլխավոր ֆիգուրանտը, որ զբաղվել է Պանամայի մեջ ինչ ասես այլանդակություն դրանք արել են այնտեղ։ Տնտեսական ինչ ոչիր ասես գործել են, խայտարակելով հայ եկեղեցուսականի անունը, բախարակելով։ Դրա արդյունքում եթե մեկը իրեն տվել է այդ Bentley-ները, ուրեմն այս մարդիկ, ես ասում եմ սիրելի ժողովուրդ, դրանք ստիպել են մեզ այսպիսով դրանք իրանց են մարտահրավեր նետում։ Իրանց գլխի փորձանք են բերում իրենց համար։ Չենք խնայելու։ Դրանց չպիտի խնայել, սիրելի ժողովուրդ, այս մարդիկ սատանաներ են, եկել են մարմնի մեջ, կանգնել են ձեր առաջ, ստերը խոսում են, վախ չունեն Աստծուց։ Այդ որ խոսում են այսպես բաներ։ Գոնե կիղտը թող ասել, որ գիտես ինչ, Նիկոլ Փաշինյանին չեմ սիրում, որտեվ ինձ շանտաժ է անում Քոչարյանը։ Այսօր Քոչարյանը հայտարարեց, որ նա պետք է մասնակցի ընտրություններին։ Այսինքն նրանք արդեն այդ ստահակ Վազգեն Մանուկյանի ծաղրածու բոմժ վզգոից ձեռները լվացել են, ինչպես ձեզ ասեցի։ Այլևս նրանք հույս չեն կապում, չեն փայփայում այն մասին, որ նա պետք է գա իշխանությանը։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, ինչ խայտառակություն է կատարվում։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանն է ուզում իշխանությանը գան հասնի։ Սա է։ Ինքը չի խոսում այս մասին, ինքը չի ասել երբևիցե որևէ ղեկավարին, որ աչքի վրա ունք կա, ինչի չի ասել, որտեղ շահկապված է եղել ոչիրներով իրանց հետ։ Այս սա է։ Ուրեմն ով որ այստեղ նորից վնգստում են, հանգիստ չունեն, էփվում են մարդիկ, էփվեք, ապուշներ, էփվեք։ Այս բոլորը ապացույց է, որ այս մարդիկ բոլորը, նրանք շատ լավ զգում են, որ վերջը եկել է։ Ընդամենը այս ցուրտ եղանակներն են, այդ եղանակներն էլ պիտի չխնայեք այդ, ձեզ մի քիչ պետք է, այսպես ասած, չխնայեք, որ հետո լավ լինի։ Կտոր պետք է արվի նա։ Այս բամբլահան պիտի արվի, հոշոտվի Գարեգին բեն։ Ես կոչ եմ անում, այո, ես հորդորում եմ հայ ազգի քաջերին, կանգնել ոտքի։ Մենք ազատագրելու եկեղեցին, ազատագրելով եկեղեցին, ազատագրելու ենք մեր ազգը այդ շղթաներից, աղքատության։ Եվ այդ ժամանակ, երբ որ կլինի կաթողիկոսական տեղապահ, իսկ հետո 2 տարուց հետո կընտրվի ազգընտիր կաթողիկոս, դուք կտեսնաք ֆինանսական կարողությունները Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու, ինչպես կարող է նա օգնել ազգին, ինչպես կարող է նա լուծել բազմաթիվ սոցիալական հարցերը, այդ փոքրիկ հանրապետություն այդ մի բուր ժողովրդին, ինչպես կարող է այդ անապահով խավերը մի քանի անգամ իրենց կենսամակարդակը սոցիալական բարձրանա, հա, շատ անգելանելի վիճակներից բրծացնել մարդկանց, եւ ինչպես կարող են լավ ապրել այն այսօր հայտնված աղքատության շեմին այն հոգեվորականներ, ինչպես կարող են նրանք նորմալ բարեկեցիկ ապրել, ոչ թե հարուստ, մենք որևէ մեկը չպետք է ձգտենք, հա, միլիարդատեր լինենք, բայց ամուսնացյալ հոգեվորականը արժանապատիվ ձևով պետք է ապրի, համահունչ ժողովրդի նախ դրա համար կուզեմ, որ ժողովուրդը մեր լավ ապրի, ինչքան լավ ապրի հայ ժողովուրդը Հայաստանի մեջ, այդքան պետք է բարեկեցիկ ապրի հոգևորական։ Ուրեմն իրենց ստերը, իրենց կեղծիքները, իրենց վերագրումները, իրենց ամեն տեսակի աֆերիստությունները ես ջրի երես եմ բերում, ցրելի ժողովուրդ։ Եվ դիմում եմ իրավապահ բոլոր պատկան մարմիններին, հորդորով, կոչով, խնդրանքով եւ աղաչանքով ես դեր Սահակ Քահանա Գալստյանս առանց հապաղելու մտնել
Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդի այս Նավասարդ Կճոյանի հաշվապահության մեջ, այս Բենտլի պատմության մեջ, ոնց է վաճառել, ում է վաճառել, ինչքանով է վաճառել եւ ում որ ինչքան բաժանել է գումար օգնություն։ Եվ մտնել Մայրաթոր Սուրբ Էջմիածին այդ թալանը տոտալ, որ դուք կգնաք այնտեղ եւ ապշելու եք ձեզ համար կթվան խաղալիքներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի գործած հանցագործությունները, որտեղ եկեղեցու խողովակով նաեւ գնացել են բազմաթիվ հանցագործությունները, որոնք իրենք գործել են։ Այն ժամ նոր մեր ազգային եկեղեցին կլինի իր բարձունքի վրա, սոցիալական ծառայությունը մատուցելով մեր հանրությանը ժողովուրդը հետ կգա աղանդներից, հա, գոնե ճնշող մեծամասնությունը կգան։ Հա, կան մարդիկ, որոնք իրենց գաղափարները արդեն չես կարող։ Սա նվազտոկոսն է կազմում, որտեղ երբ որ այդ նույն սոցիալական օգնությունը նրանք են ցուցաբերում, ինչ որ պետք է անի Հայաստանյան եկեղեցին, բնականաբար գնում են այնտեղ, ով օգնում է նրա հետևից էլ գնում են, սա այդպես է։ Եվ դատապարտել դա առնվազն կլինի անհերատեսություն, որովհետև չքավոր է ապրում մեր ժողովուրդը թշվառ իրավիճակում սոցիալապես շատ ծանր կացության մեջ հայտնվեց։ Երբ որ ժողովուրդը ծանր վիճակում է, իրեն չի կարելի որևէ բանի մեջ մեղադրել։ Ես նույնիսկ չեմ կարող մեղադրել 5000 դրամ ստանում են ընտրությունների կեղծման համար։ Մարդը հացի փող է անում։ Սոված է, սոված մարդը ամեն ինչին ընդունակ է։ Բայց այդ վիճակին, այդ մեր պատվավոր ազգին, այս սոված վիճակին, որ հայ մարդը այդ աստիճանի իջնի, կամ կանայք գնան փողոցներում մարմինը վաճառեն իրենց, ով բերեց հասցրեց։ Այդ ստահակները, ում մասին, որ ինքը հարմար չէր գտնում 20 տարի խոսել, իրենց տաբու էր դրած, իրենց թեման շոշափել, բայց ինքը այսօր հաչում է Նիկոլ Փաշինյանի վրա եւ ասում է անորոշ վիճակի, ինչի նկատի ունես, այդ գարեգին պոռնիկ, այս սատանայի ճուտ, դու ինչի նկատի ունես, որ անորոշ է վիճակը, մենակ են, որ քո թալանը, հա, անորոշ է, դու չգիտես վաղը քո գլխի գալիքը ինչ է լինել, այո, անորոշ է, դրա համար ես գողերին դիմել, խոսեի կամերաների առաջ լրագրողներին, որ գողականներին եմ դիմել, որ ինձ թիկունք լինեն, պահեն ինձ, պահպանեն, հեշտակներս լինեն, պահապան, չար։ Ահա այսօր այսքանը սիրելի ժողովուրդ, կներեք այսօր երկարես, ուղղակի սա ես ասում, ես այսօր նույնիսկ չէի պատրաստվում, որտեղ մի քիչ վատառող չէի ուզում այսօր ելույթ ունենալ, բայց ստիպված եմ։ Խնդրում եմ տարածեք, սփռեք, շերարեք այս ուղիղ եթերը, որ բազմահազար մարդիկ մեզ տենան, ձեր դրական լայքերով, գրառումներով, բարի բարձրացրեք այն եւ կիսվեք շատ, եւ այդ բոլորը պետք է հաշվենք որպես գանկեցություն։ Բարի եւ խաղաղ գիշեր, կհանդիպենք նորից, կհրապարակեմ ժամը երբ։ Վաղ